ինձ դառնացնում է, որ այդ լրջության մարդը Հայաստանը ղեկավարել է։ Նիկոլ Փաշինյանի վերջին ասուլիսից օրեր անց Սերժ Սարգսյանը հակադարձում է այս գնահատականին, նաև հայտարարությանը, թե Հայաստանը 2018-ից 20 թվականներին ավելի շատ զինամթերք է ձեռք բերել, քան նախորդ 10 տարվա ընթացքում։ Իհարկե լույսի սուտ է, եւ ընդհանրապես պետք է ասեմ, որ Հայաստանի ներկա կառավարիչների ամենից ուժեղ կողմը ամոթ չունենալու։ Եվ նրանք կարող են առանց ամոթի մի նշույլի նայել դիմացինի աչքերի մեջ եւ ստել։ Երրորդ նախագահի խոսքով իշխանությունը երկու ճշմարիտ հայտարարություն է արել, որոնցով եւ առաջնորդվել է։ Ասացին, որ իրենք իրենց գժի տեղ կդնեն եւ մադրիդյան սկզբունքները ինչ ասեմ, կոպիտ բառ ասեմ, բարի կտան։ Եվ այս ուղիներով չեն առաջնորդի, ինչ եւ արեցին։ Եվ երկրորդ պատերազմի առաջին օրը նրանք հայտարարեցին, որ ինչ էլ լինի, իրենք իրենց պարտված չեն համարել։ Սերժ Սարգսյանը հիշեցնում է, որ միայն մարտական պատրաստության համար իրենք Փաշինյանի նշած տարիներին այնքան զինամթերք են օգտագործել, որ այս իշխանությունը չի կարողացել ձեռք բերել երկու տարում։ Այո, 18-20 թվականների տարեկան կտրվածքով ավելի շատ գումարներ են հատկացվել պաշտպանությանը, բայց արդյոք այդ հատկացված գումարները նպատակային են օգտագործվել, թե մսխրել են։ Հայտնի հայտարարությունից հետո քաղաքական դաշտ մտավ նաև 5-րդ շարասյուն խոսույթը։ Պատերազմում պարտության պատճառը Փաշինյանը դարձյալ բանակում գործող ներքին թշնամիներին մեղադրեց։ Ինչու եւ ինչպես ձևավորվեց այդ թիմը, Սարգսյանը հայտարարում է, իր նախագահության ժամանակ 5-րդ շարասյուն չեն ունեցել։ Եթե այդ մարդը գիտի, որ 5-րդ շարասյուն են ունեցել, բա ինչու միջոցներ չի ձեռնարկել այդ 5-րդ շարասյան դեմ, բայց իմ կարծիքով միգուցե ինչ որտեղ նա ճիշտ է ասում, եւ միգուցե ինքն է գլխավորում այդ 5-րդ շարասյունը։ Եվ Հայաստան-Թուրքիա խաղին ընթառաջ լրագրողի ֆուտբոլային դիվանագիտության մասին հարցինի պատասխան Սարգսյանն ասում է. Հայաստանից ուղարկված գնդակը մնացել է Թուրքիայի դաշտում, իսկ այս իշխանության դիվանագիտության արդյունքում թուրքական բայրագթարներն են հայտնվել մեր երկնքում։ Իզաբելա Հովանիսյան, Էպիկենտրոն։